Քեվանյան քնելես։ Հիմա գրավոր ընթացակարգի անցավ, ըստ էության քննում է։ Պարզեք, կամ պետք է որոշի, որ սահմանադրությունը չի համապատասխանում 301-ը կամ հակառակը համապատասխանում է։ Եթե որոշի չի համապատասխանում, ի՞նչ տեղ է կունենա։ Եթե որոշի, որ 301 հոդվածը չի համապատասխանում սահմանադրությանը, իսկ դա այնպիսի ակնհայտ ճշմարտություն է, որ նույնիսկ իմ կարծիքով բանավոր ընթացակարգը պարզապես ավելի, նույնիսկ այն մարդկանց համար, որոնք մի քիչ այս խրթին իրավական հարցը լավ չեն պատկերացնում, էլ ավելի լավ կպատկերացնեին։ Ես օրինակ բանավոր ընթացակարգի շրջանակներում պատրաստվում էի այնպիսի մատչելի լեզվով ներկայացնել, որ կարծում եմ մեր հանրության մեջ մարդ չմնար, ով որ պատկերացներ, որ այս հայտարարակ հոդվածը կարող է լինել սահմանադրական։ Իհարկե դրա հետևանքը նաև այն է լինելու, որ 301 հոդվածով քրեական հետապնդումը դադարեցվելու է։ Սա կանխատեսելի եւ նորմալ երևույթ է առհասարակ, եթե մենք խոսենք այս սահմանադրական արդարադատության մասին, որովհետեւ ինչ նաև ներկայացվեց այս քննարկման ընթացքում, ազգային ժողովը ներկայացրել էր մեկ բացատրություն, այնուհետև մի հատ անհասկանալի փաստաթուղթ 36-37 էջից բաղկացած, որտեղ տարեթիվը չկար, թե երբ է գրվել այդ փաստաթուղթը, դա ներկայացրել էին անցյալ շաբաթ 5-7-ի օրվա դրությամբ։ Այսինքն ինձ մոտ տպավորություն էր, որ կարծես որ հատուկ ցանկացան ինչ-որ բան ավել գրել կամ ինչ անել, ինձ համար դա տարակուսելի էր։ ԱԺ-ն իր առաջնային բացատրությամբ մեջբերել է սահմանադրության հոդվածները, մեջբերել է սահմանադրական դատարանի մի քանի որոշումներ, որոնք նաև մենք ենք մեջբերել, որոնք խոսում են օրինակ որոշակյության պահանջների մասին, եւ դրանից հետո գրել էր ուղղակի, որ համապատասխանում է սահմանադրությանը։ Այլ կերպ ասած, մեր կողմից ընդհանուր առմամբ 100 էջից ավելի դիմումի վերաբերյալ ներկայացրել էր 10 հերթից բաղկացած փաստաթուղթ, որով կարելի ասել առհասարակ չէր անդրադարձել մեր հիմնական բարձրացրած խնդիրներին, դրանով իսկ իրավական պրակտիկան դա նորություն չի, ստացվում է, որ ընդունել էր մեր կողմից ներկայացրած հիմնավորումները։ Պարզապես իր եզրակայության մեջ էր այլ հանգամանք նշել, բայց տեսեք, եզրակայությունը հիմնավորումներին չանդրադառնալով նշանակում է, որ դու ընդունել ես այդ հիմնավորումները։ Ենթադրում եմ, որ դրա վերաբերյալ մեր դիրքորոշումը գրավոր երբ ուսումնասիրել էր ազգային ժողովը, այդպես հրատապ հապճեպ կերպով փորձել էր այդ հիմնավորումները փորձում արձագանքել, եւ դա 5-7 օր, այսինքն պատկերացրեք, նիստը այսօր 3-7 օրն է, 5-7 օրը ազգային ժողովը թուղթ է ներկայացնում, դա իհարկե խնդիր չէր, որտեղ ուրբաթորը 30 էջից ավելի էջով ես էլ արձագանքեցի ազգային ժողովի այդ բացատրություններին, հատ-հատ հերքելով դրանցից եւ ոչ մեկի տրամաբանությունը առհասարակ իրավաբանության հետ, որովհետեւ այդպես մեկուսի առանձին կոնտեքստից կտրված մտքեր արտահայտելը դա օգուտ չի տալիս առհասարակ քննությանը, բայց ինչներ ինձ համար օրինակ գովելի, որ ազգային ժողովը այդ 30 էջից ավել փաստաթղթով հղում էր տվել օրինակ 2009 թվականի ազգային ժողովի սղագրություններին, որտեղ Դավիթ Հարությունյանը մանրամասն ներկայացնում էր, թե ինչ աստիճանի հակասահմանադրական է նախկին 300-րդ հոդվածը եւ ինչ աստիճանի խնդիրներ ունի որոշակյության 300.1-րդ հոդվածը։ Դա օրինակ ողջունում էի, որ ազգային ժողովի սղագրություններին հղում էին տվել, որտեղ դուք հիշում եք, օրինակ դատախազությունը, այլ պաշտոնյաներ առասարակ անտեսում էին ազգային ժողովի սղագրությունները։ Բայց կներեք, ես մեկ հանգամանք եմ ասեմ հիմա եւ անդրադառնամ բանավոր գրավոր ընթացակարգերի առանձնահատկություններին։ 3-3-օյան այս իշխանությունների հետ ուղղակիորեն փող կապակցված, նաև հենց սահմանադրական դատարանում դատավորի պաշտոն զբաղեցնող անձի հետ ուղղակի փող կապակցված անձ Տիգրան Եգորյանը, ես նման բան երևի թե երբեք չեմ տեսել, բայց նման կերպ ուղղակի ճնշել սահմանադրական դատարանին, ասել, որ տեսեք, հանգարց չդադարեցնեք, միաձ այնպես որոշում չկայացնեք, որ դադարեցվի քրեական հետապնդումը, մատը կարելի ասել թափ տալ սահմանադրական դատարանի վրա, դա զարմանալի է ուղղակի, եւ կներեք, նույնիսկ զարհուրելի է, որովհետև ես ինքս լինելով փաստաբան վերջինս եւս փաստաբան է հանդիսանում։ Դուք նման գործողություն իմ կողմից երբևէ տեսել եք։ Եվ նորից եմ ուզում ընդգծել, խոսքը գնում է կոնկրետ մեկ օր առաջ սահմանադրական դատարանում գործը քննելու պայմաններում Վահե Գրիգորյանի հետ, ով որ եւս սահմանադրական դատարանի դատավոր է, ուղղակի փողկապակցված անձը։ Ու այս պայմաններում հենց այդ է խնդիրը, որ գողոքի քննությանը չի մասնակցում, բայց առնվազն պատկերացում բոլորս ունենք դեռևս 2010
2019 թվականին 18 թվականին հրապարակված գաղտնալսումներից, թե Վահե Գրիգորյանը առհասարակ 301-րդ հոդվածի քրեական գործի հետ ինչ ուղղակի առնչություն ունի ոչ որպես դատավարական կարգավիճակ ունեցողի։ Ինչ վերաբերում է բանավոր և գրավոր ընթացակարգերի հետ կապված, Տիկին Պետրոսյանի և պարոն Թովմասյանի կողմից ներկայացված միջնորդությունը առավել քան հիմնավոր էր։ Տեղեկացնեմ նաև, որ իմ կողմից եւս նման միջնորդություն ներկայացվել էր մոտ 15 օր առաջ, և կրկին արդյունքը 4-4 ձայների հարաբերակցությունն էր։ Այն, որ այս գործը սահմանադրական դատանի մասին օրենքի իմաստով հենց հանդիսանում է բանավոր ընթացակարգով պարտադիր քննության ենթակագործ, դա նորություն չէ։ ՍԴ մասին օրենքը ուղղակիորեն նախատեսում է, թե որ գործերով է բանավոր ընթացակարգով քննվում, հանրային հնչեղություն ունեցող գործերով։ Այս գործը հանրային հնչեղություն չունի, կարծում եմ բոլորի համար դա պարզ է։ Այն, որ բանավոր ընթացակարգը հնարավորություն կընձեռեր ավելի մանրամասն հասանելի դարձնելու այս ամբողջ քննարկումները, դա ևս փաստ է։ Ցավում եմ, որ այդպես չեղավ, ինձ համար առնվազն պարզ չէր այն հիմնավորումը, որ ենթադրենք սա իրավական հարց է, դե եկեք գրավոր ընթացակարգով քննենք, իսկ ինչի կներեք կուտակային կենսաթոշակների մասին օրենքի հարցը 2014 թվականին, որ բանավոր ընթացակարգով քննվեց, դա իրավական հարց չէր։ Եվ ի դեպ, բանավոր ընթացակարգով քննվեց, բանավոր ընթացակարգի ընթացքում հանգամանքներ հնչեցին, որոնք տեղ գտան սահմանադրական դատարանի որոշման մեջ։ Այս պայմաններում չանցնել բանավոր ընթացակարգի ինձ համար անհասկանալի էր։ Հիմնավորումները շատ հստակ էին։ Տիկին Պետրոսյանը նաև վկայակոչեց մի դեպք, երբ նույնիսկ գրավոր ընթացակարգի շրջանակներում կողմերից մեկին նույնիսկ հարց էր տրվել գրավոր ընթացակարգի պայմաններում, և կողմերից մեկն էլ պատասխանել էր։ Ես կարող եմ ասել, որ այդ նիստին ինքս ներկայի որպես ՍԴ նախագահի խորհրդական Գայիկ Հարությունյանի այն ժամանակ, և գործը վերաբերում էր կրկին կուտակային կենսաթոշակային համակարգի մասին օրենքին, բայց 2015 թվականի սահմանադրական դատանի որոշմանը։ Նույնիսկ կարող եմ ասել, դատավորներից Կին Բալայանն էր, որ ազգային ժողովի ներկայացուցիչին հարց տվեց գրավոր ընթացակարգի պայմաններում, և դա որևէ արտառոց նշանակություն չուներ։ Ես օրինակ կարծում եմ, որ կարելի էր նաև հնարություն ընձեռել, օրինակ այս քննարկման ֆորմատում նաև ինձ դիրքորոշում արտահայտելու, դա չեղավ։ Կարող եմ նաև արձանագրել, որ առնվազն ինձ համար տարակուսելի էր, թե ինչի սահմանադրական դատարանի դատավոր պարոն Դիլանյանը հենց նման միջնորդություն ներկայացրեց, առաջարկեց գնալ ընդմիջման։ Ինչ ընդմիջման, հարգելիներս։ Այսինքն սա նաև որոշակիորեն ազդակ կարծես լիներ այլ դատավորների համար, բայց ինչի, ինչի նման գործողություն անել։ Ես իհարկե առնվազն կարևորում եմ, որ վերջում այդ նախաձեռնություն առաջարկությունից հրաժարվեց պարոն Դիլանյանը, բայց ես առնվազն շատ ուշադիր հետևում էի սահմանադրական դատարանի դատավորների արձագանքին, ես ևս որոշակի տարակուսանք սկացի, որտեղ տենց բան ասել, այսինքն կարևոր միջնորդություն է ներկայացում, անմիջապես առաջարկ է արվում, եկեք մի հատ հլը գնանք ընդմիջման տենանք, անհասկանալի է։ Պատվորություններ այսօրվա այս քննարկումից մեկը քննարկում է գրավոր կամ բանավոր ընթացակարգին անցնելու հարցը, դրան զուգահեռ շատ իրավաբաններ զարմանում էին, որ սահմանադրական դատարանը մեկ ժամվա ընթացքում չկարողանում կողմնորոշվել այդ հարցին կողմ դեմ քննարկելու վերաբերյալ։ Զարմանալու տեսանկյունից զարմանալու բան չեմ տեսնում։ Սահմանադրական դատարանում ցանկացած հարց իրականում երկար քննարկվող հարց, և դա նորմալ է։ Այլ հարց է, որ ի վերջո հակափաստարկներ բանավոր ընթացակարգի չանցնելու մասով ես չլսեցի, և ես իրականում եմ ասում, կարծում եմ, թե հանրությանը հետարքիր կլիներ բանավոր ընթացակարգը, թե առհասարակ նաև գործի հանգամանքների տեսանկյունից շատ օգտակար կլիներ, առնվազն որևէ բացասական նշանակություն գրավորից բանավոր անցնել չէր կարող ունենալ։ Հակափաստարկներից մեկ այն էր, որ դատավորի դիմումի հիման վրա գրավոր ընթացակարգով պետք է գործը քննվի, այս մասով ձեր դիրքում։ Իսկ ոչ մեկ չէր ասում, որ դատավորի դիմումի մասով պետք է բանավոր ընթացակարգով լիներ, խոսքը գնում էր Ռոբերտ Քոչարյանի դիմումի հիման վրա, դիմումների կներեք հիման վրա գործը բանավոր ընթացակարգով քննելու, ի դեպ իմ կողմից ներկայացած դիմումը ևս վերաբերում էր հենց այդ հանգամանքին, որ այո, Ռոբերտ Քոչարյանի դիմումի հիման վրա գործի քննությունը բանավոր ընթացակարգով իրականացնելու ոչ թե խոչընդոտ կա օրենքում, այլ նույնիսկ օրենքի պանջ կա, որ այդպես պետք է լինի։ Այսինքն օրենքում գրված է, թե որ դեպքում պետք է լինի բանավոր ընթացակարգով, դրանցից ամենացայտուն հիմքը հանրային հնչեղությունն է։ Այս գործից ավելի մեծ հանրային հնչեղություն ունեցող գործ, նաև հաշվի առնելով եվրոպական դատարանի Վենետիկի անձնաժողովի կարծիքները, կարծում եմ չկա։ Ես ճիշտ եմ հասկանում, որ եթե օրենքը հակասահմանադրական ճանաչվի, ապա օրինակ ես եթե սահմանադրական կարգը տապալեմ, հետո չեմ դատապարտվում։ Տեսեք, երբ սահմանադրական կարգը տապալելու
դեպքում դուք հայտնվեք, նախ պետք է հասկանաք, չէ, որ նա սահմանադրական կարգը տապալել։ Օրինակ դուք որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, դուք ուսումնասիրելով քրեական օրենսգրքի 300.1-րդ հոդվածը, հասկանում եք ինչ պետք է անեք, որ սահմանադրական կարգի տապալման համար դատապարտվեք։ Ես ձեր փոխարեն կասեմ, դուք չեք կարող դա հասկանալ, որտեղ եթե իրավաբանական համայնքը, եթե նույնիսկ Վենետիկի անձնաժողովը, օրինակ փաստացի վերացում տերմինի վերաբերյալ գիտեք ինչ էր ասել։ Դա 300.1-րդ հոդվածի ամենակարևոր ձևակերպումն է։ Փաստացի վերացում։ Վենետիկի անձնաժողովը ասել էր, նման տերմին միջազգային փորձում չեն գտնում։ Միգուցե թարգմանության խնդիր է եղել, որտեղ մենք չենք հասկանում դա ինչա։ Տարիներ առաջվա չէ, հենց վերջերս Վենետիկի անձնաժողովը ասել էր, փաստացի վերացում եզրույթը մենք առհասարակ չենք հասկանում։ Մենք չգիտենք միջազգային փորձում, որ տենց ձևակերպում լինի, կարողա թարգմանության խնդիր ունենք։ Սա գիտեք ինչ է նշանակում։ Եվ ինչն եմ նաև ուզում ընդգծել, նույն օրինակ եվրոպական դատարանի խորհրդատվական կարծիքում ինչն էր չէ ձևակերպվել, որ սահմանադրությունը քրեական օրենսգրքին ինքնին ձևակերպումը ուշադրություն դարձրեք, ինքնին կարող է հանդիսանալ որպես բլանկետային նորմ, բայց ինքնին, ոչ թե առհասարակ որևէ խնդիր չկա, այլ ինքնին, այսինքն առաջին հայացքից կարող է, բայց հետո այնպիսի չափորոշիչներ է դնում, որ պետք է լինի շատ հստակ, պետք է լինի շատ որոշակի, պետք է ծավալը որևէ կերպ չընդլայնվի, այդ պայմաններին հենց չի համապատասխանում։ Պարոն Վարդևանյան, մեր հեռուստադիտողներին խնդրում եմ, նորից հիշեցեք ձեր տեսակետը, բայց կարճև մաչելի լեզվով, ինչու եք կարծում, որ 300.1-ը չի համապատասխանում սահմանադրությանը, հիմքերը։ Երկու հիմք կա, հարգելի գործընկերներ։ Առաջինը որոշակիության դեֆիցիտն է։ Որոշակիության դեֆիցիտն էլ պայմանավորված է նրանով, որ գործ ունենք մի հոդվացի հետ, որը հստակ չի, որը հասկանալի չէ։ Եթե ձեզանից ինչ-որ մեկը կարող է մեկնաբանել սահմանադրության առաջինից մինչև 6-րդ հոդվացի առաջին մաս նորմերի իրավական համակարգում փաստացի վերացումը որն է, քավլիցի։ Բայց սա խնդիրը նրանում է, որ իդեպ դուք պետք է կարողանաք դա հասկանալ որն է։ Հիմա դուք որպես քաղաքացի երբ կարդում եք ինչ է ավազակությունը, խուլիգանությունը, այդ ոնց եք հասկանում։ Քրեական օրենսգրքի բոլոր հոդվածներն էլ հավասար են, բոլորն էլ պետք է հավասար հասկանալի լինեն, իսկ սա չունի նման հասկանալիությունը, նման մատչելիությունը։ Եվ մի բան էլ ասեմ որոշակիության հետ կապված, բոլորը տեղյակ եք, 2015 թվականի սահմանադրության էական փոփոխություններ են եղել, այդ թվում 3-րդ, 4-րդ, 5-րդ, 6-րդ հոդվածների մեջ։ Դուք տեսել եք քրեական օրենսգիրքը համապատասխանեցվի այդ փոփոխություններին, չեք տեսել, որտեվ դրանք 2009-ին են ընդունվել և 15 թվականից հետո չեն փոփոխվել։ Երկրորդ խումբը, դա արդեն կարելի ասել մեր հենց իրավակիրառական պրակտիկան է դրա պատասխանը տվել, իսկ եվրոպական դատարանը, Վենետիկի անձնաժողովը ուղղակիորեն արձանագրեցին, որ հետադարձ ուժի հետ կապված հարցերը լուծվում է իրավակիրառական պրակտիկան հաշվի առնելով։ Բոլորը տեղյակ եք 7-ի գործի մասին և Նիկոլ Փաշինյանի նկատմամբ քրեական հետապնդումը դադարեցնելու որոշումներին։ 300.1-րդ հոդվածը 2008 թվականի մարտի իրադարձությունների նկատմամբ դիտարկվել է որպես լրիվ նոր հանցագործություն, որը չի եղել նախկինում։ Սա էլ հետադարձ ուժի արգելքի ինքն է, այսինքն այդ մասով մեր հիմնավորումները և բովանդակային իրավական են, որը հիմա չեմ ծանրաբեռնի ձեզ, բայց նաև ուղղակի մեր իրական կյանքն է, մեր բոլորի տեսած իրական կյանքն է։ Օրինակ բանակի ներգրավումներ քաղաքական պրոցեսներին տեսմանական կարգի տապալում չգիտակում, ակնհայտորեն չի։ Այ շատ հետարքիր բան եք ասում։ Կարծես թե իշխանությունները ասացին, որ գլխավոր շտաբը միջամտել է ներքաղաքական պրոցեսներին։ Քրեական գործ տեսակ, դատախազությունը նույնիսկ ասաց, ոչ մի հանգամանք չեմ տեսնում, որ նույնիսկ քրեական գործ արուցեն։ Հայաստանի Հանրապետության վարչապետը, չէ, կներեք, այդ հիմա դուք ուզում եք մեկնաբանել վարչապետի ասացները, վարչապետը գտնում է, որ ներգրավել են, գտնում է, կներեք, գտնում է, որ ռազմական հեղաշրջման փորձ են արել։ Մի հատ կներեք, ռազմական հեղաշրջման փորձը, բա դա քրեորեն հետապնդելի առաջ չի։ Կներեք, ես կարծում եմ բարձրաստիճան պաշտոնյաները չեն կարող պարզապես քաղաքական գնահատականներ տան, հատկապես հաշվի առնելով այն պրակտիկան, որ բոլոր տեսակ այդպիսի հայտարություններ հետո դառնում են քրեական գործեր։ Իսկ այս դեպքում չի եղել, գիտեք ինչի չի եղել, երկու պատճառով։ Նախ, որովհետև դա ակնհայտ հեյրուրանք էր, որը ևս պետք է իրավական հետևանք ունենա, բայց չի ունենում, և երկրորդ, պարզ է, որ առհասարակ սահմանադրական կարգի տապալման վերաբերյալ արարքների որակում հնարավոր չի անել։ Հիմա ես մի հատ էլ օրինակ բերեմ։ Մի հատ ես օրինակ բերեմ ձեզ։ Հիմա սահմանադրական կարգի տապալումը սահմանադրության նորմերի խախտումն է, թե սահմանադրական նորմերի փաստացի վերացումն է։ Հարց. Ազգային ժողովը իր բացատրություններում գրում է, որ խախտումն է, իսկ ազգային ժողովում հենց օրենքի հեղինակները գտնում են, որ դա փաստացի առհասարակ իսպառ բառացի է մեջբերում, իսպառ վերացումն է։ Հիմա ո՞ր մեկն է։
Հիմա հասկանում եք, երբ այսպիսի բանավեճ կա, դա նշանակում է մենք որոշակյություն չունենք։ Սա է խնդիրը։